հիմնական աշխատողների համար այդպեսի ուրեմն տոկոս սային ուրեմն բաժին չպետք է լինի, որ քանիսը լինեն որպես հիմնական աշխատողներ, քանիսը դրսի ծրավիտվածներ։ Եվ այս խնդիրները ձերվես չլուծված և բարեփոխումների անվանկարգ գործողությունները կատարում, որը մի շարք օրենքների և հատկապես ես տարածնացնեի մասնագիտական որակները հաշվի չեն առնում, դասախոսական աշխատանքի փորձը հաշվի չի առնվում այդ մրցույթի ժամանակ։ Եվ այդ մասին, եթե այստեղ կան դասախոսներ, որոնք մասնակցել են մրցույթին և մեծ հիասթափություններ շատ է գրում, դրանով էր նաև պայմանավորված, թե ինչպես էր այդ ամբողջ մրցույթը կազմակերպվել։ Ձեր ակնկալիքը ինչ է դրա։ Ես համոզված եմ, որ օրինականությունը, օրենքը մեր հանրապետությունում իրավունքի և օրենքի գերակայությունը պետք է անշուշտ լինի։ Եվ այս ինչպես ասեմ, լույսի ներքո հավելված եմ, որ արդարությունը կարող է որ ընդունվեց համասարանի խորհրդի կողմից և այն հայտարարված, այսպես ասած, ճակերտների մեջ օբյեկտիվ մրցույթով, որը փորձեց կազմակերպել համասարանը։ Եվ արդյունքներն այնպիսին են, որ նույնիսկ մինչև այսօր հանրապետության ղեկավարությունը չի հրապարակել մրցույթի հաղթողների և չհաղթողների։ Նույնիսկ կան փաստեր, որ մրցույթում չանցածները, որտեղ կան ամբիոններ, որի վարիչները տեղեկություն էին տվել, որ չեն անցել, բայց երկու օր առաջ մարդկանց հրավիրել են և ասել են, մենք ձեզ դասաժամեր ենք տալիս։ Այսինքն մարդիկ, որոնք նույնիսկ մրցույթով չեն հաղթահարել, նրանց հետ են կանչում, որպեսզի ուրեմն դասաժամեր տան։ Սա գուցե երկու հանգամանքով է պայմանավորված, մեկ, որ տեսնում են բողոքողների թիվը շատ է, որովհետև իսկապես անօրինականությունները չափից ավելին են, և երկրորդ, տեսնում են շատերը, որոնք որ մրցույթով անցել են, որոնք հիմնական չափորոշիչներ են եղել, լեզվի իմացությունը կամ պետական որևէ կառույցում աշխատելու փաստը, բայց նրանք լսարանային դասավանդման փորձ չունեն, և երբ որ իմացել են սեպտեմբերին պետք է մտնեն լսարան և 50-60% լսարանի առաջ դասախոսություն կարդալ, ուղղակի հրաժարվել են, կան նաև այդպեսի փաստեր։ Այո, կան։ Եվ կուզենայի, որպեսի նաև դուք հանդիպեք նրանց հետ և լսեք առաջի, այսպես ասած, ձերքից կարծիքը, թե ինչպես են եղել մրցույթները, ինչպես են դրանք կազմակերպել և ինչպես ռեկտորի պաշտոնակատարն ասում, ֆանտաստիկ արդյունքներ, իսկապես ֆանտաստիկ արդյունքներ են արձանագրվել այն պարագայում, երբ որ Գրոսով ավարտած լեզվի մասնագետը սեպտեմբերի 1-ից ժամեր են տվել, որպեսի մենեջմենտ դասավանդի տնտեսագիտական համասարան, մասնագիտության մաթեմատիկոսը տնտեսագիտություն դասավանդի։ Չունենալով այդ փորձը, եթե նախկինում դասավանդած լինեին և այդ փորձ ունեն, կարելի էր հասկանալ, բայց այդպես չէ։ Դուք նշեցիք անօրինականությունները վերաբերում են կանոնակարգին և այդ կանոնակարգի հիման վրա մրցույթի կազմակերպմանը, որը հակասում է և աշխատանքային օրենսգրքին և գույի կանոնադրությանը, որ մրցույթը հայտարարված է հապուր, այսպես ասած, դասաժամերի, դասընթացների, դասաժամերի այն պարագայում, երբ որ նշված չեն դասաժամեր։ Գիտեք ինչ, այսպեսի կազուսային իրավիճակ կարող է ստեղծվել, ասենք պրոֆեսորը անցել է մրցույթով, բայց երբ որ նշում են դասաժամերը, որում դասաժամերի քանակը նշված չի, նշված են, թե ինչ առարկաներ պետք է դասավանդեն, և այնտեղ աստանիշով նշված է, որ այս առարկաները կարող են դասավանդվել, եթե այդպիսի խումբ ձևավոր է, կամ ուսանողները ընտրեն այդ առարկան։ Պաստորեն կարող է ստացվել այդպիսի իրավիճակ, ուրեմն մարդը մրցույթով անցել է, ասենք դոցենտը կամ պրոֆեսորը մրցույթով անցել է, բայց ուսանողները չեն ընտրել կամ այդպիսի խումբ չի ձևավորվել և այդ մարդը մնա դուրս։ Այդ դեպքում անհասկանալի իրավիճակ կարող է ստացվել այդ անձի համար։ Մեր պահանջը հետևյալն է,
մենք նամակով դիմում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի Նիկոլ Փաշինյանին, ընդրանքով, որպեսզի իր հսկողության տակ վերցնի այն ամենը, ինչ տեղի ունենում այսօր Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում. Այն բարձրակոչ հայտարարությունները, այսպես ասած, ականջահաճող հայտարարությունները, որ տեղի են ունենում բարեփոխումներ, եւ այդ բարեփոխումների անվան տակ տեղի ունենում անօրինականություններ, որ վարչապետի հսկողության տակ միջև վեր բացահայտի, արդյոք դրանք իրական բարեփոխումներ են, թե ուղղակի մանիպուլատիվ հայտարարություն։ Այս բանը դասախոսական կազմ է։ Չէ, դասախոսական կազմի շատ փոքր մասը, բայց բողոքները, դժգոհները շատ լավ են։ Չեմ ասում։ Հասլանյան Գագիկ, պետական տնտեսագիտական համալսարանի կառավարման ամբիոնի դոցենտ։ Ուներ անցկացում, որ աբսուրդ էր նմանվում, այսինքն կրիտերիաներ էին տվել, ընդեղ ինչ կրիտերի պետք է դու համապատասխանես, որ կարողանաս այսպես ասած դասախոս աշխատել տնտեսագիտական համալսարանում, ու աբսուրդը նրանում էր, որ մաթեմատիկա էին հարցնում, իսկ մաթեմատիկան հարցում էին նրանք, ովքեր իրենք էլ կոպիտ ասած այդ մաթեմատիկան չգիտեին ինչ, բերում ասում էին ազանցիալ հաշվեք, ֆունկցիա հաշվեք, ու կամ ասենք միջին թվաբանական հաշվեք, շիր հաշվեք, իրանք չիմանալով կամ իրանց մոտից 5 եջանոց մի հատ թուղթ էին հանում, նախորդ հաշված, տրամադրում էին ինձ, ասում էին հաշվեք, կամ անգլերեն էին ասում, եկեք let's speak english էին ասում, կամ introduce yourself please, ու դրանով որոշում ենք ու անգլերենի մակարդակը, իսկ ռուսերենը ընդհանրապես հավաք բագավարի մասի չասա պալիտիկի, այսենց հարց են տալիս, դրանով որոշում էր կով 100 մակարդակը։ Ստակ ոչ մեկ հավակվածներից դեմ չէր ընդհանրապես այդ մրցույթը անցկացվել, բոլորն էլ միաձայն ասել, որ այդ մրցույթը լիներ ազատ, անկախ ու այն ինչ որ գնում անիք մեր Հայաստանում, լիներ մարդկանց ազատ։ Հիմա ինչ է ստացվել։ Մրցույթի ընթացակարգի մասին խոսքը։ Ես խոսեցի ընթացակարգի մասին, ստեղ ասացի հանաշրով։ Ընթացակարգը ասենց ասեմ, թափանցելիցով պետք է լիներ, այսինքն մարդիկ պետք է մտնեն, տեսնեն յուրաքանչյուրը ոնց է խոսում, բայց հեշտ թափանցիկ չէ, այսինքն յուրաքանչյուր շատ սուբյեկտիվ էր, մի հոգի մտնում էր, մի հոգի սպասում էր մնացածը դրսում, 5 հոգի հանձնաժողովում էր, այսինքն դու չէիր տեսնում մնացածը ոնց է քննությունը անցկացրել, ինչ է հարցրել ու մարդիկ ինչ են ստացել, հրապարակվեց ցուցակ, ըստ ցուցակով, որ մարդիկ ովքեր են անցնել նախնական, ովքեր չեն անցել, աբսուրդը նրանում էր, որ մարդիկ այն ովքեր որը ցուցակով անցած չէին, 3 պահ ստացվում է, որ իրենք արդեն ժամեր ունեն, ու այսինքն իրենք դիմում են ընդհանուր 025 դրույքի մասին, ու իրենց կանչում են չանցած ցուցակով, ստանում են 1.5 դրույք ժամավճար, իսկ մարդիկ էլ կան, ովքեր որ ասում են, մենք ակնկալիք ունենք, որ շուտով մենք միշտորդ են մեզ համար, մենք ցուցակով անցած չենք կամ այդ ցուցակում չկանք, մեզ համար ժամ կտան։ Այսինքն նրանում է կայանում ես մրցի։ Չանցածներին որևէ կերպ օրինական։ Ես օրինակ կոնկրետ հիմա չեմ ուզում անուն տամ, հիմա այստեղ կասեմ ես, ինքս անուն չեմ ուզում տամ, բայց փաստացին ու կան անուններ հստակ գրված ամբիոններով ու կոնկրետ մարդկանցով, ովքեր որ իրանց համար միջնորդել են, ովքեր որ չեն անցել մրցույթին, բայց իրանց համար միջնորդել են ու իրանք ժամերն ստացել արդեն տնտեսագիտական համալսարան։ Հա, անուններ չտանք, բայց կարող եք մասնակցել որտեղ։ Տնտեսագիտական համալսարանից են վերնախավիս ամբիոնի վարիչներ են, դեկաններ են, որոնք անձամբ։ Ու աբսուրդը նրանում է, որ ասենք մինչև այդ նոր ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը կանգնում ասում է, որ ես ընդհանրապես արգելում եմ միջնորդությունը, թեկուզ քնությունների հետ կապված ու խիստ նկատողություն տալիս, ու այդ մարդիկ, այսինքն որոնց ռեկտորը իրենց համար խիստ այդպես դրել էր կարգը, որ պետք է միջնորդությունը, իրանք են անձամբ ռեկտորի մոտ մտնում, միջնորդում, իսկ ռեկտորը իրանց ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը իրանց խնդրանքին չի մերժում ու ընթացք է տալիս, այդ մարդիկ գնում են նորից, որպես սեպտեմբերից դասավանդել։ Փաստացի այստեղ ակցիայի բոլոր մասնակիցները դուրս են եկել։ Փաստացի իրանք դեռ չգիտեն, որովհետև փաստացի հիմա իրանք իրանց արած մրցույթից հենց իրանք գլուխ չեն հանում։ Մինչև հիմա դեռ հրապարակված չի այդ ցանկը, ովքեր են անցել, ովքեր չեն անցել։ Նախնական ինչ-որ ցուցակներ են տալիս, ու այդ նախնական ցուցակը կոպիտ ասած դզել փչելու հարց է գնում։ Ով մնա, ով չնա։ Մենք ընդհանրապես դեմ չենք այդ մրցույթի, որ անցել է։ Ուղղակի ասում ենք, եթե անցնում է, թող դուրս մնացողը դուրս մնա արդար ընթացակարգով, դուրս չմնացողը թող չգնա վերևը միջնորդի, ասի գիտեք ինչ կա, իմ համար միջնորդել է այսպես մարդը, որը որ երկրում չգա, միջնորդի ժամ եմ ունենալու։ Մեր ամբողջ խնդիրը կանոնում է սրան։ Երբ է եղել այդ մրցույթը, երբ է կայացել։
մրցույթը անցկացվեց հուլիսի 8-ը, հա, մինչև հուլիսի 8-ը։ Մրցույթի մասնակիցների թիվը մոտ 450 հոգի է, պաշտոնական տնտեսագիտական համալսարանի հրապարակած ցուցանիշը։ Դուք դիմել եք կրթության նախարարությանը։ Մենք դիմեցինք կրթության գիտության նախարարությանը ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը, որ գիտեք ինչ կա, եկեք այս մրցույթը նախորդ ամբիոնների նիստերով, ֆակուլտետի նիստերով, որից հետո կդրվեր ռեկտորատի նիստին, կանստեր ընթացակարգը հաստատվի, նոր որոշվեր։ Իսկ այդ չէ, ընտրված կրիտերիաները ռեկտորի կողմից հրապարակած, այսինքն նույն այդ անգլերենի իմացություն, մաթեմատիկայի բազային իմացություն, որը որ շատ, այսինքն աբսուրդային էր, ու ասենք շատ սուբյեկտիվ էր մարդկանց մոտ։ Մարդ մաթեմատիկայից գիտեր ատենցիալ հաշվել, գնում էր ատենցիալ հաշվում էր, անցնում էր, մարդը չգիտեր լոգարիթմի ինչա, չէր անցնում։ Խնդիրը դրա մը կամ բազային դիտելիք են հարցնում մաթեմատիկայի, բայց այնպես բան են հարցնում, որ ես վստահ եմ այդ 5 օկուս նստածից դու հարցնել ինքը չի գիտեր։ Այստեղ կա մաթեմատիկայի ամբիոնի դասախոս, որը որ դուրս ամնացել, ինչի՞ համար դուրս մնացել, որ ինքը անգլերեն չգիտի։ Ասենք աբսուրդը ինչո՞ւ է, այդ մաթեմատիկայի դասախոսը երբ է եկել այնպես պահանջարկ եղել, որ ինքը պետք է անգլերենով կարողանա մաթեմատիկա դասավանդել։ Եթե այնպես խնդիր լիներ, խնդիր չկա, այդ մարդը թող դուրս մնա, բայց այդ մարդը մաթեմատիկով իր գործն է անում, իր մաթեմատիկան է դասավանդում, այսօր ինքը հաստատ եթե ցուցակում նախնական ասում են ինքը դուրս է մնացել։ Շատ լավ, ոչ էլ մրցույթին մասնակցելը դուք չգիտեիք, ընդհանրապես։ Գիտեք, ոչ միչե մրցույթին մասնակցելը մարտիկ գտնվեցին, որոնք որ հենց սկզբից բոյկոտեցին այս շարժումը, ու նախնական մրցույթից հետո արգելանք դրվեց այս ամենի ինչի վրա, բայց ինչ-ինչ պայմաններով ու վերևից դուրս գալով ու ռեկտորի ժամանակը որ պաշտոնակատարի եսին ոնց ասեմ, Վերևի հովանավորչությունը։ Հա, այսինքն այդ արգելանքը հանվեց, բայց մրցույթի ինչ խոսք մնում ու նրան որ մրցույթին չգիտենք, մենք գիտենք որ ընդհանուր դիտելիք են ստուգելու, բայց որ մեզ նստեցնելու են ասեն մի հատ գլանի կամ կոնի բանաձև հաշակամ սեղանի մակերես աշխրեք, այդ գնալուց հետո է արդեն մարդկանց մոտ սկսվեց այդ ամեն ինչը շարժը, գիտեք ինձ գլանի կոնի բանաձև սեղանի մակերես հաշվել են ինձ հարցնում, այսպես այսպես այսպես, այս ամեն ինչը ստեղծվեց հավաքվեց հասկացանք որ դա մեջը աբսուրդ է, դրա համար ասում եթե մենք իմանանք որ այս միջ է քնությունը լինելու, այստեղ ոչ մեկ չի գնա։ Ուղղակի այս մարդիկ էլի մտածել են որ արդեն ընտրություն է լինելու, վերջապես էսի արդեն կոպիտ ասած նոր Հայաստան, այստեղ միջնորդությունը չի լինելու, անցնելու չի, անցնելու չի, անցնելու։ Իմ ստացումը ինչ։ Այսպես չի եղել, ասեք։ Օբյեկտիվ մրցույթը որ չի եղել, դա իսկ առավելությունից որը մեկը ծես մտածել է ու հիմա այդ դրան ենք սպասում։ Խոսքը տվել որ պետք է մտնեն։ Ոչ է, բայց մրցույթը որպես այդպես չի եղել։ Դիմում նամակ վարչապետին դասախոսներով ենք հավաքված, դիմում ենք դիմում, որովհետեւ մինչև այդ մի քանի դիմումներ բողոքներ եղան, մի շաբաթ առաջ մամուլի ասուլիս եղա, որի ժամանակ մեր համես բողոքը ներկայացին կամ ռեկտորի ժամանակը, որ պաշտոնակատարի գրագողության փաստը ներկայացին փաստերով, որը որ ոչ մի տեղ նույն ռեկտորի կողմից ոչ մի հերքում չկա, ուղղակի ասում եմ, դա սուտ է եւ վեր, իսկ միևնույն ժամանակ այս մարտիկ փաստերով ուղղակի նշված, որ ինքը գրագողություն է ներկայացում, իսկ ինքը ասում ուղղակի սուտ է, այտենց հերքում չի լինում, էլ եթե աբսուրդ է։ Հիմա բանը հասել է նրան, բացի գրագողությունի, լավ ձեռքսար, այսինքն ուրիշի գիտական նորույթը ներկայացնում, որպես սեփականի դոկտորական դիսերտացիան իրավունքի գոնե երկու հարցն անմավոր եկել ենք ստեղ, ուղղակի այս բողոքի ցույց տանք, ներկայացնենք, որ մենք ուզում ենք արդար ամեն ինչ լինի, այս արժելինի հարցը վարչապետին, տեսնենք արժելինի չի հասնա։ Մենք մեր ակնկալիքը միայն մեկն է, որ ինչ արվում արդար արվի, այս եթե մրցույթը արվում, թող մրցույթը արդար լինի, թող մրցույթը, մենք չենք ասում կոպիտ ասած, մենք այս ենք ուզում, մենք այն ենք ուզում, չէ, մենք ուզում ենք ուղղակի արդար լինի, եթե մրցույթը արդար լինի, եթե ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը ստացել է դոկտորի գիտական աստիճանի կոչում, թող այդ ամենը ստուգվի, բնականաբար դա չի իրավենց հավելու, բայց բոլորը կիմանան, նույն տնտեսագիտական համալսարան դասավանդողը, թե ուսանողը կիմանա, որ իր ռեկտորը, որը որ կլինի, թե չի լինի, գրագողը, իսկ դրանից հետո արդեն մնացածը ոնց կորոշեն իրան գիտեն։ Ուսանողից հետո ինչ դիպահանջես, եթե կոնկրետ ռեկտորը արդեն գրագող։ Ձեր անուն ազգանունը եւ որ Հասմիկ Հարությունյան, կառավարման անդամի դասախոսը։ Դուք էլ եք մասնակցել մրցույթին ու չեք անցել։ Ես էլ եմ մասնակցել մրցույթին ու չեմ անցել, իսկ բան է մրցույթի իմ մասնակցությունը պայմանավորված է մի հանգամանքով, տեսնել իրականությունը ինչ է տեղ ունենում մրցույթի ժամանակ, որովհետև արդեն իսկ պարզ էր մրցույթի այդ կազմակերպման սկզբից, որ մրցույթը օրինականությունների խախտումներով է շահախված
եւ մրցույթի հենց ընթացքում ես ներկայացրել եմ իմ բոլոր փաստաթղթերը եւ այդ փաստաթղթերի ամբողջությամբ չէ, իհարկե մի մասը բավարարում եմ պահանջներին եւ այդ անցողի քշեմը ես անցնում եմ, բայց քանի որ մրցույթի հենց մրցութային հանձնաժողովը, մրցութային կարգը, չափանիշները բոլորը անհստակ էին եւ անօրինական էին, ես հրաժարվեցի մրցույթի ընթացքում պատասխանել հարցերին, հիմնավորելով որ կան բոլոր փաստաթղթերը եւ եթե հանձնաժողովը ցանկություն ունի գնահատել, կարող է գնահատել այդ փաստաթղթերը, որին ի պատասխան շատ հետաքրքիր մոտեցում ցուցաբերեց այդ ֆեկտորի պաշտոնակատար, ասելով որ մենք չենք կարող վստահել այդ փաստաթղթերի իսկությանը, ընդհուպ մինչև այն փաստաթղթի օրինակ վերապատրաստման վկայագրի, որը հենց տրվել է տնտեսագիտական, այո, համալսարանի կողմից, դիպլոմը, որտեղ ներկայացված է բարձրագույն մաթեմատիկայի վերաբերյալ գնահատական, իսկ իրենք հարցում են բազային գիտելիքներ մաթեմատիկայում, ասեմ որ հանձնաժողովի կազմը նույնպես շատ անհասկանալի էր եւ ոչ պրոֆեսիոնալ, այնտեղ ընդգրկված էին մարդիկ, իհարկե բուհի տարբեր ստորաբաժանումների ղեկավարներ են եղել, մասնակից աշխատողներ են եղել, բայց չափանիշների պահանջները տրվել են նրանց կողմից, այսինքն մաթեմատիկայի հարցերը տրվել են դե ինչ որ մի ամբյոնի աշխատակցի կողմից կամ օտար լեզվի իմացության, համակարգչային գիտելիքների իմացության հարցերը տրվել են նույնիսկ բակալավրատը դեռ չավարտած դիպլոմ չունեցող ուսանողի կողմից, ով բաժնում, ինչ որ բաժնում աշխատակից է։ Այդպես որ այդպիսի պայմաններում ես կարծում եմ իմ ընտրությունը եւ ոչ միայն իմ ընտրությունը, այլ կոլեգաների գործընկերների ընտրությունը միանշանակ ճիշտ է եղել պատասխանել տրվող հարցերին ոչ կոմպետենտ պրոֆեսիոնալ այսպես հանձնաժողովի։ Ընդ որում ասեմ, հարցերը շատ ուղղված են եղել, իսկ սկզբանե արդեն հստակ է, թե որ տեխնատուն չի հաղթահարելու այդ մրցույթը, որովհետև եղել են տեխնատուններ, որոնք ընդամենը մտել են այդ սենյակ, հա, հանձնաժողովի, ներկայացրել են փաստաթղթերը, նրանց ոչ մի հարց չի տրվել, այդ մենք իմացել ենք հետո, երբ քննասենյակից դուրս են եկել եւ ներկայացրել են իրականությունը, որովհետեւ ունեցել հենց սենյակներում մեր պահանջներին նաև մասնակիցները ներկա լինելու հայցորդի հարցմանը չի բավարարվել, այսինքն մենակ փակ դռների հետևում եղել է հանձնաժողով եւ հենց մեկ հայց, որ ի՞նչ է տեղ ունեցել դռների հետևում, ոչ մեկին հայտնի չէ։ Մեղուցի շատ է տեղ ունեցել մրցույթը, տեղ ունեցել օրը չեմ, օրը դեպի չեմ կարող ասել, հունիս վերջին եւ 25-ից, այո, 25-ից հուլիսի 8-ին ավարտվում է սպեկտրի Չէ, ընդրուցան չէ, մրցույթի։ Մի բան էլ նշեմ, որ ռեկտորի պաշտոնակատարի պաշտոնավարման ժամկետը դեռևս մեկ առաջ արդեն ավարտվել է, բայց նա շարունակում է պաշտոնավարել, ընդ որում արդյունքները մինչև հիմի հայտնի չեն, քանի որ բանավոր քննությունն է եղել, իսկ մենք գիտենք, որ բանավոր քննության արդյունքները առանցին չափանիշների մասի, ընդհանուր գնահատականի մասով պետք է ներկայացվեն այս հայցորդին տեղում, բայց ոչ միայն չեն ներկայացվել տեղում, մինչև որ չկա նաև այդ արդյունքները, որ հասկանալի լինի, թե մենք հաղթահարել ենք մրցույթը, ովքեր են հաղթահարել, ովքեր չեն հաղթահարել, քանի բալ են հավաքել, քանի բալ չեն հավաքել, դասակուսները այո, մեծ մասը ստացել են գանուցումներ, կան նախնական ցուցակներ, ցուցակներում արդեն բաժանված են մարդիկ, ովքեր անցել են հաղթահարել մրցույթը, մարդիկ, ովքեր չեն հաղթահարել մրցույթը, ստացել են ծանոթություններ, ընդ որում անհասկանալի բովանդակության ծանոթություններ, որտեղ անհասկանալի նշված է, որ դուք եթե սեպտեմբերին ներկայանալ եւ հաղթահարած լինեք մրցույթը, ձեզ որոշակի ժամանակով դասապաշտում կատարվի, իսկ կարծում եմ նաեւ օրենքի հաղթումը, որտեղ ծանոթությունը պետք է հստակ լինի։ Մի խոսքով երկար կարելի է իսկ կներեք էլի ուսանողների հետ խոսել, եք առասարակի վերջը իրենք ո՞նց են վերաբերվում են հանգամանքին, որ կարող է ստացվել այնպես, որ այլևս իրենց չտասանը։ Ճիշտն ասած, նախ մենք իսկ սպանը չուսեցինք ուսանողներին խառնել այս ներքին խոհանոցի հետ, բայց եղել են ուսանողներ, ովքեր դիմել են մեզ հաջորդ տարվա իրենց դիպլոմայինը ղեկավարելու, այդ դասընթացը ընտրելու, որտեղ մենք պետք է դասավանդենք, եւ
եթե մենք նու այդպես հաստատական ուղղությամբ կանցնենք, որ մի գուցե հաջորդ տարի մենք չդասավանդենք, որտեղ ի սկզբանե արդեն հայտնի էր ինչ գործընթաց է տեղ ունենում, իհարկե ուսանողները շատ դժգոհել են, զարմացել են, մենք ոչ մի ուսանողի ոչ մի բան չենք ներկայացրել, կարծել ենք, որ այս խնդիրը կհաղթահարվի եւ կլուծվի, բայց մի բան էլ ասեմ, որ բազմաթիվ այսպիսի խնդիրների, կոնֆլիկտների երբևիցե պաշտոնի ռեկտորի պաշտոնակատարը չի հրավիրել մի այսպիսի ժողով, որտեղ դասախոսների ներկայությամբ քննարկվել էս բոլոր խնդիրները, բայց ի տարբերություն դրան սեպտեմբերից, երբ որ ինքն տրվեց նաեւ կառավարման անդամ, չտրվեց ճիշտ նշանակվեց կառավարման անդամի ժամանակավոր պաշտոնակատար, բազմիցս հանդիպել էի ուսանողների հետ, բազմիցս ներկայացրել էի ծրագրերը ուսանողների հետ, բազմաթիվ խնդիրներ եք քննարկել, ինչը չարվել դասախոսների հետ, ընդհանրապես ոչ ամբիոնում, ոչ ամբողջ առանցին ամբիոններում եւ ոչ էլ ֆակուլտետներում եւ այլն, այսինքն տպավորություն է ստեղծվում, որ անձնակազմը, որը պիտի մասնակից լիներ հենց այդ բարեփոխումների գործընթացին, իրեն ընդհանրապես պետք չի եղել։ Ես ներկայացել եմ սկզբից, բայց կներկայանամ պարագաֆի դասախոսը։ Ըստ ձեզ ինչով է պայմանավորված այս ամենը, գուցե ժամանակավոր պաշտոնակատարի հետ կապված։ Ճիշտն ասած, ես չեմ կարող ասել ինչով է պայմանավորված։ Ես կարծում եմ, որ ինքը ունի անձնական հետաքրքրություններ, անձնական շահեր, եւ այն թիմը, որը ընտրված է այսօր իր կողմից, եւ այն դասախոսական անձնակազմը, որը ընտրված է իր կողմից, պետք է սպասարկեն իր շահերը, ուրիշ ոչ մի բան։ Միկրոէկոնոմիկայի և ձեռնարկատիրական գործունեության կազմակերպման ամբիոնի դոցենտ Անուշկա Փելյան։ Անուշկա Փելյան։ Այո։ Դուք եք մասնակցել մրցույթին։ Այո, ես ինքս անձամբ մասնակցել եմ մրցույթին և տեսել եմ այն, ինչը բացարձակապես մշակված կանոնակարգին չի բավարարում։ Այսինքն, ի սկզբանե, եթե մրցույթ են հայտարարում դասաժամի, պետք է նախապես ընթացակարգը այսպիսին առաջի փուլում գրավոր, երկրորդ բանավոր, երրորդ նոր արդյունքների ամփոփում, բայց որպես այդպիսին ոչ կոմպիտենտ անդամներից բաղկացած հանձնաժողով է եղել, և այնտեղ ոչ թե հենց իր ռեկտորի կողմից հայտարարված, պաշտոնակատարի կողմից հայտարարված դասընթացի մրցույթ, այլ եղել է լեզվի իմացության ստուգում, և դա համարել մրցույթ, կարծում եմ, անիմաստ է, և ընդհանրապես չի բավարարում մրցույթին ներկայացվող որևէ պահանջի։ Եվ ի սկզբանե կանոնակարգը շատ սխալ է եղել, ընդունվել է գիտխորհրդի կողմից առանց կոլեկտիվի հետ որևէ քննարկում անցնելու, և այդ ապօրինությունները տարվել է ընդհանուր մինչև իրենց իսկ հայտարարած իբր թե մրցույթ, ես դա մրցույթ չեմ համարում, որովհետև իրենց սահմանած անգամ չափորոշիչները, որոնք նախատեսված էին, գնահատում էին որոշակի միավորներով, անգամ այդ չափորոշիչները չի պահպանվել։ Այսինքն սուբյեկտի մոտեցում, ումը պետք է հաշվել են, ումը ոչ, ոչ։ Անձամբ ես նաև դրանից հետո հանդիպել եմ ռեկտորի պաշտոնակատարին և հարցեր եմ ուղղել իրեն, ասել եմ դուք ինձ հետ ռուսերեն, կոնկրետ ինձ հետ ռուսերեն, հետ հանձնաժողով նախագահն էլ նստած, ասել եմ ինձ հետ դուք հարցազրույց չեք վարել, ինչից եք ենթադրել, որ ես ռուսերեն չեմ տիրապետում։ Այն դեպքում ես տարիներ շարունակ Մոսկվայի պետական գրադարանի այցելու եմ, Ռուսաստանի Դաշնության, և շատ լավ տիրապետում եմ ռուսերենին, ու եթե ես չտիրապետեի, մասնագիտական ոչ մի աղբյուր չէի կարող օգտվել։ Բացի դրանից ես իրեն հարց ուղղեցի, դուք ինչ իրավունք կամ ինչ բարոյական իրավունք ունեք չհաշվելու ոչ վերապատրաստման սերտիֆիկատները, ոչ հրատարակված աշխատանքների ցանկը, ոչ միջազգային գիտաժողովի մասնակցությունը, այսինքն դրանք բոլորը անտեսվել են, ապօրինաբար ինչ կա ուզեցել են այն ձևով վարվել են, և ըստ էության որպես մրցույթ ընդհանրապես չի կայացել, և հետո որոշել, որ այսինչ դասախոսը գոնե մեկ դասընթացի մրցույթ հաղթահարել է, աբսուրդ է, որտեղ մասնագիտական առարկայի մրցույթը ենթադրում է մասնագիտական հանձնաժողովի առկայություն, համապատասխան ծրագրով նախատեսած հարցապնդումներ, այսինքն հարցերով քննարկում և հրապարակայնություն, որը չի եղել, այսինքն իրեն հայտարարած բաց, թափանցիկ, արդարացի մրցույթ նման բան գոյություն չի ունեցել։ Ես ինքս մասնակից եմ եղել, ականատես եմ եղել և արձանագրում եմ, որ մրցույթ չկա, դասաժամի մրցույթ չի եղել։
ինչով է պայմանավորված։ Դե դա ես ժամանակավոր պաշտոնակատարի ահա կարող է։ Ես որ հեղափոխությունից հետո մենք բարեփոխումներին բացարձակ դեմ չենք, բայց եթե ժամանակավոր պաշտոնակատարը հայտարարում է որևէ բարեփոխում եւ արդյունքում մրցույթ է հայտարարում բարեփոխման մի ձև դրսևորման մի ձև ինքը դիտում է մրցույթը, ապա եւ եթե պահանջը անպայման անգլերենի իմացությունն էր, ուրեմն բարի լիներ, որ ժամանակի ընթացքում վերապատրաստումներ ժամանակ տրվեր, որտեղ նախկինում նման պահանջ չի եղել, վերապատրաստումներ անցկացներ այդ դասընթացներից հետո, մի հատ ատեստացիա աներ, տեսներ ով միանշանակ ես համոզված եմ, որ ով չէր բավարարի այդ չափորոշիչներին, ինքնակամ կթողեր նա առանց աղմուկ բարձրացնելու, բայց իրականում նման բան չի եղել։ Եվ իմ հարցին, թե դու եթե ըստ ձեզ ով լավ անգլերեն տիրապետում, որը պրոֆեսիոնալ է նա իր գործի մեջ, ինքը պատասխանում է ոչ, ժամանակի ընթացքում կդառնա, այսինքն ժամանակ, եթե դու այդ ժամանակը տալիս ես ոչ կոմպիտենտ անձանց, որոնք պետք է լսարան մտնեն, իսկ երկար տարիների ճանապարհ անցած վաստակ ունեցող դասախոսներին դու այսօր պարտադրված գործազուրկ ես սարքում, նշանակում է նույն հաջողությամբ դու կարող ես ժամանակահատվածը տրամադրել նաև դասախոսների, որոնք երկար վաստակ ունեն այդ փողում։ Իսկ մինչև այս, ահա, մինչև այս ժամանակավոր, հա, պաշտոնակատարի ժամանակատիպ մրցույթների մասին խոսքը, թե ինքն է հենց այդ։ Ոչ, մի ընդհանրապես մրցույթ հայտարարումա պաշտոնի եւ հաստիքի։ Բոլորս էլ մի քանի անգամ մրցույթներով 5 տարով անցել ենք։ Իսկ իր արդեն պաշտոնավարման ժամանակահատվածում ինքը չգիտես որտեղից կամ որ միջազգային բուհի կամ չգիտեմ որ մի առաջավոր փորձը բերեց կիրառեց, հայտարարեց դասաժամի մրցույթ։ Իսկ դասաժամի մրցույթ չի կատարվել։ Ընդհանրապես չի եղել դասաժամի մրցույթ, որովհետև այդ հանձնաժողովում ընդգրկված էին այնպիսի անդամներ, որոնք բացարձակապես մասնագիտությունից հեռու մարդիկ էին, բացառությամբ ամբիոնի վարիչի։ Մնացածը ոչ կոմպիտենտ անձիկ է եղել։ Դուք հաստատել եք։ Այո, այո, հայտնի է, որ դասախոսները շատերը մտել էին մրցույթին, ակնհայտ ցույց տալով, որ իրենք չեն պատրաստվում այս առումով։ Միանշանակ ես մասնակից եմ եղել եւ բացի դրանից իմ գոլեգանս էլ մտել է, ասել է, «Էս սա ի՞նչ քննություն է, սա ի՞նչ մրցույթ է»։ Դուք եկել եք մաթեմատիկայի մեզ հարցնում անգլերեն իմացում, երբ որ մենք դրանք ժամանակին ունեցել ենք համապատասխան, այդ ճանապարհը անցել ենք եւ ունենք համապատասխան փաստաթուղթ։ Դուք ոչ կոմպիտենտ հանձնաժողով ի՞նչ բարոյական իրավունք ունեք մեզ քննելու, այն էլ ոչ մասնագիտական, այսինքն մաթեմատիկայի տարական գիտելիքները իրենք համարում են, որ դա լոգարիթմն է, տարական իմացությունը, դա բուրգի ծավալն է, սեղանի մակերեսն է եւ այլն եւ այլն։ Այսինքն ըստ էության ոչ մի մասնագիտական հարցադրում չի եղել եւ մարդը ասել է, ես չեմ պատրաստվում ձեր հարցերին պատասխանելու, որովհետեւ դուք բարոյական իրավունք չունեք մեզ քննելու։ Ինչ պատասխան։ Որպես որ նրանք ոչ մի բան, ու դուրս ա եկել, ոնց ա ստացվում, մի առարկան գնահատել են, մի առարկան զրո։ Նման բան գոյություն չունի։ Չորս ավելի դատախոս է մասնակցել մրցույթին։ Կարծեմ 400-ից ավել, այո։ Շատ լավ։ Քանիսն են եղել այն համալսարաններից, քանիսն են եղել դա։ Ա դա ես չեմ կարող ասել, գիտեմ որ երևի պարոն Ասլանյանը կասի, շատ են եղել, բայց դրսից նայած ամբիոն կա, որ ամբիոնների, առանձին ամբիոնների կտրվածքով, միտեղ եղել է 150 հոգի դրսից, միտեղ եղել է 20 հոգի, միտեղ 10 հոգի, միտեղ 8 հոգի, չես կարող ասել, որ մասնագիտության գծով ինչ կա։ Հիմնականում տնտեսագիտական համալսարանից են անցել մրցույթին, թե ոչ, դրսից, որ մարդիկ փորձ ունեն, հազի մագիստրատուրան բավարարով ավարտել են, մարդը հիմա անգլերեն գիտի, նա պետք է լսարան մտնի։ Աբսուրդ է, աբսուրդ, նման բան գոյություն չունի ոչ մի տեղ։ Ժամանակավոր պաշտոնակատարը փորձել է ձեզ հետ հանդիպել։ Ոչ։ Նաևս եղել է ձեր ուսանողը, որովհետև մեր ուսանող, մեր կառավարման ամբիոն ուսանողն է, որը այս ամբողջ դասախոսական կազմը, որ ներկայումս այստեղ գտնվում է, դրանց այն որ ասում է, ուսուցիչ են իրեն հանդիսանում։ Իսկ նա հենց պաշտոնը ստանցնեց, արդեն լրիվ ուրիշ ձևով։ Ես իրեն ներ ասացի, ասի մենք հեղափոխություն արեցինք, ես շատ
խանդավառությամբ ընդունեցինք այն լուրը, որ դուք պաշտոնավարելու եք, բայց արդյոք որ այդ պաշտոնավարումը իր նպատակին չծառայեց, այսինքն մենք սխալվեցինք մեր կարծիքի մեջ, որովհետև միանգամից գերանդի վերցնել ու հունց կատարել, կարծում եմ ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Պարոն Ասլանյանը ասում է ժամանակ ներկայացրեց փաստեր, որով ապացուցում էր ինքը իր խոսքով, որ պարոն Հայրապետյանը գրավողություն է, այո, պաշտպանել։ Լինելով նրա դասախոս, այդ ուսումնական ժամանակահատվածում նրա ուսանելու տարիներին չեք նկատել, որ նա այնքան էլ պատրաստ չէ։ Չէ, որ ասել պատրաստ չէ դասընթացներին, հնարավոր է եւ պատրաստ, ես անձամբ ինքս չեմ դասավանդել, բայց հնարավոր է եւ պատրաստնի, բայց Ռիչարդը կար ժամանակահատվածում կոչում ունենալ, գիտական աստիճան ստանալ, դոկտորական պաշտպանել եւ ընդհանրապես դոկտորականի հաստատումը 6 ամսից ավել ժամանակահատված նախատեսում, իսկ նրան հունվարին պաշտպանելը արդեն մարտին թե 3 ամսվա մեջ հաճի կոչումը տվել է, այն դեպքում պետք է իրականացնի գիտական կոչում ստանալ։ Այո, իսկ նա քրիչկաձև, բայց գիտենք ինչ ձևով, պլագիատ է եղել, գրագողություն առաջին, երկրորդը իր ընդհանրապես մենագրություն որպես այդպիսին ինքը չի ունեցել, որովհետև մի իր հրատարակած հոդվածները, որոնք որ այսօր ինքը չի հաշվում, ես իրեն ասել եմ, դու բոլորը դեպ կոչումը գիտական աշճանը ստացել եք, շնորհիվ է հրատարակումների, իսկ դուք հիմա այսօր դա անտեսում եք, ինքը դա վերցրել, թարգմանել, այսինքն հավաքել է մի ձեռնակ 90-էջանոց մի ինչ-որ մոնոգրաֆիա անվան տակ, բայց իրականում մոնոգրաֆիա չես կարող համարել։ Եվ բացի դրանից իր նորույթները դոկտորական ատենախոսության մեջ, որպես այդպիսին գրագողություն է, այսինքն վերցված է ուրիշ նորույթ, ես կարծում եմ, որ դա լրի բավարար պայման է, որ ինքը բարոյապես իրավունք չունի ղեկավարելու ուղը որպես գրագող։ Եվ ասեմ, պաշտոնակատարի ժամկետը 6 ամիսը լրացել է, բայց չգիտես ինչ-ինչ պատճառներով, տարբեր պատճառաբանություններ են բերում, նա շարունակում է պաշտոնավարել, արձակուրդի ընթացքում, որ իրավունք չունի, անօրինական գործողություններ է անում, նիստեր է վարում, որոշումներ է կայացնում, որոնք կարծում եմ պետք է չեղարկվի, որովհետև ի պաշտոն ինքը 6 ամիսն արդեն գերազանցել է, իսկ երբ որ հարց են ուղղել նախարարության, նախարարի փոխնախարարի թե բաժնի պետն է, ով է պատասխանատվել, որ գործընթացներ է տեղ ունենում դուհում, այսինքն կազմակերպական ձևն է փոխվում, դրա համար մեկը պետք է լինի, որ կազմակերպ ոչ, որ ինքը թույլ չի տալիս 6 ամիս պաշտոնավարելուց հետո պետք է մրցույթ հայտարարվեր, մրցույթից հետո թող ով կանցներ, նա կարող է եւ զորույեր այդ մնացած գործընթացները կազմակերպելու, անցում այն։ Ներկանեք եւ կասեք քանի տարի է ուղիղ։ Ես աճել եմ այդ բուհում, 83 թվականին ընդունվել եմ, ավարտել եմ 88-ին, 89-ին ընդունվել եմ, 90-ին ներողություն, մի տարի հետազոտող եմ եղել, հետո ընդունվել եմ ասպիրանտուրա եւ 92-ից դասախոսական աշխատանքի մեջ եմ առայց։ Գաբրիելյան Հրանուշ, միկրոէկոնոմիկայի ձեռնարկատիրական գործնեության ամբիոնի դոցենտ, տնտեսագիտության ֆակուլտետ։